Բարև ձեզ, սիրելիներս, մենք ձեզ հետ շարունակում ենք քննարկել Շիմադ Բհագավատամը եւ այս պահին ուսումնասիրում ենք 3-րդ երկի 9-րդ գլուխը, որտեղ Տեր Բրահման, այսինքն ըստ արիացիների երկրորդական արարիչը, աղոթքներ է մատուցում Գերագույն Աստծո անձնավորությանը։ Մենք տեսանք, որ արիացիները իրենք առաջ են քաշում մի շատ կարևոր գաղափար, այսինքն իրենք ես միշտ խոսում եմ նրա մասին, որ երբ որ մենք խոսում ենք կրոնականության մասին, ապա կրոնականության մեջ մարդուն առաջի հերթին հետաքրքրում է մի շատ կարևոր թեմա. ով է նյութական աշխարհում առկա տառապանքների պատճառը, որովհետև արտաքինից թվում է, որ պատճառը Գերագույն Աստծո անձնավորությունն է, եթե ինքը կա, կամ հենց բնությունն է, որը հիմա այսպես, եթե դա բնությունն է, ապա ինքը ուղղակի սառնասիրտ է, որովհետև կենդանի էակ չի, եւ ունի իր շատ խիստ եւ կենդանի էակների համար շատ այսպես դժվար օրենքներ, որտեղ գործում է закон выживаемости, այսինքն գոյության պայքարը, իշխում է գոյության պայքարը եւ այդ գոյության պայքարը ինքը կախված է միայն կենդանի էակի ուժից, նրա մարմնից, թե ինքը ինչպիսի մարմնում է ուրեմն ծնվել եւ ուժից, որը ինքը ունի, ուժը կախված է, ինչպես գիտնականները վաղուց հայտնաբերել են գենետիկայից, իսկ մարմինը դա ուղղակի նյութական բնության ուրեմն օրենքներն են։ Եվ այստեղ մեղավորներ ման գալ դժվար թե իմաստ ունի, այստեղ իմաստ ունի մի այլ պահվածք, երբ որ անձնավորությունը ինքը ուղղակի հաշվի է նստում բնության օրենքների հետ։ Երբ որ ինքը հաշվի է նստում բնության օրենքների հետ, ապա ինքը հասկանում է, որ պետք է կարողանա ապահովի իր գոյությունը։ Գոյությունը ապահովելու համար ինքը պետք է ուրեմն հնարավորություն ունենա հայթայթել ծնունդ, կարողանա պաշտպանի ինքը իրեն, տեղ գտնի, որտեղ ինքը կարող է անվտանգ հանգստանալ եւ հետևելով բնական ինստինկտներին բազմանա։ Այս 4 ուրեմն երևույթները կենդանի էակը ինքը ստիպված է պահպանել, եթե համարում է, որ ինքը այս աշխարհում գոյություն ունի ուղղակի բնությունը։ Սակայն, երբ որ մենք գալիս ենք եւ հասնում ենք մարդուն, չէ՞, մենք հանդիպում ենք մի շատ հետաքրքիր ֆենոմենի հետ։ Կան մարդիկ, որոնք ունեն բնությանը ուղղակի հակառակ բնություն, այսինքն կան մարդիկ, որոնք բարի են, իսկ բարիությունը դա բնությանը բնորոշ երևույթ չի, կան մարդիկ, որոնք բարձրացնում են արդարության հաց, եւ արդարության տակ միշտ հասկացվում է այն, թե ինչպես է կենդանի էակը վարվում իր ուժի հետ։ Եվ կան մարդիկ, որոնք իրենք հետաքրքրվում են ճշմարտությամբ, համոզված լինելով, որ բնության օրենքներից վեհ ավելի ուրեմն բաներ կան։ Այստեղ կենդանի մարդիկ իրենք հուշում են իրենց հոգեբանությամբ, որ բոլոր դեպքերում կա բնությունից ինչ-որ մի առավել բան, որը մարդուն դարձնում է այդպիսինը։ Այո, իհարկե, կան մարդիկ, որոնք իրենք հետևում են միայն կենդանական բնազդների։ Մեր ժամանակներում այդպիսի մարդիկ շատ ավելի շատ են, քան երբևիցե։ Բայց միևնույն է, կան այն մարդիկ, որոնք իրենք ուրեմն
իրենց մեջ կրում են այն արժեքները, որը ես արդեն թվարկեցի։ Այստեղից արիացիները իրենք գալիս էին այն եզրակացության, որ կարող է պատահի, որ այս աշխարհը ինքը իրան չի ստեղծվել եւ ինքը ունի արարիչ։ Այսինքն խոսքը գնում է նրա մասին, որ նյութական աշխարհը չափից ավելի կարգավորված է, իսկ կարգավորվածությունը ինքը միշտ խոսում է նրա մասին, որ այդտեղ գործել է բանականություն։ Այսինքն ինչ որ մեկը կարգավորել է այդ ամեն ինչը։ Այստեղից է, որ գալիս է Աստծո գաղափարը։ Այ հենց որ հայտնվում է անձնավորությունը, տառապանքի թեման ինքը դառնում է շատ արդիական։ Հիմա բնությունը ինքը դաժան է, որովհետև ինքը բնությունը կենդանեակին ապահովում է, ուրեմն մրցակցության դաշտ, չէ, որտեղ կենդանեակը ինքը պետք է կարողանա ուղղակի իր գոյությունը պահպանելու համար շատ խիստ մրցակցության շատ խիստ պայքարին դիմադրել։ Երկրորդ դաժանությունը, որը կա բնության մեջ, դա այն է, որ բոլորս ունենք ժամանակավոր եւ խոցելի մարմիններ։ Եվ սա թշնամանքով է լցնում այս աշխարհը, որովհետև ամեն ոք գիտակցում է, որ եթե որևիցե մեկը ընդհանրապես թշնամաբար վերաբերվի իրեն եւ մտքին դնի վնասել իր մարմնին, կարող է դա անել։ Եվ ուրեմն կենդանեակները խնդիր ունեն, երկու տեսակի խնդիր ունեն։ Ուրիշներին պահել, կարողանալ պահել այնպիսի տարածության վրա, որ ոչ մեկ չկարողանա իրենց վնասել, հա, կամ նախահարձակ լինել, որպեսզի ոչ մեկի մտքով անգամ չանցնի, որ կարելի է իրենց վրա հարձակվել։ Եվ այս իրականությունը, խոցելիությունը մարմնի եւ նյութական աշխարհին մենք դա միշտ քննարկում ենք, չէ, ավելանում է երրորդ դաժանությունը, դա այն է, որ կենդանեակները ուրեմն ապրում են, գոյություն ունեն մեկ-մեկին ուտելու հաշվին, այսինքն մեկ-մեկի կյանքի հաշվին։ Եվ սա դաժանություն է։ Եվ երբ որ հայտնվում է Աստծո գաղափարը, չէ, այն թե ինչու է աշխարհը ինքը այսպես ձևավորել, ինչու է հենց նախասկզբնական հիմքերը դրել այնպես, որ նրանք բարենպաստ չեն ընդհանրապես առաքինություն դրսևորելու համար, այս հարցը ինքը պատասխան է պահանջում։ Եվ երբ որ խոսում են արիացիները արարչագործության մասին, իրենք ասում են, փաստացի, որ եթե մենք ուշադիր նայենք կենդանեակների հոգեբանության մեջ, ապա մենք կտեսնենք, որ նյութական աշխարհի կառուցվածքի հիմքը գտնվում է կենդանեակների հոգեբանության մեջ, այլ ոչ թե Աստծո ընտրությունն է։ Այսինքն այն, որ այս աշխարհը ինքը դաժան դեմք ունի, դա կախված է ոչ թե գերագույն Աստծո անձնավորության որոշումներից, այլ կենդանեակների ցանկություններից։ Եվ Տեր Բրահման ինքը կենդանի էակ է, թեկուզ եւ արարիչ է, ինքը կենդանի էակ է։ Եվ մենք ձեզ հետ խոսեցինք դրա մասին, որ գերագույն Աստծո անձնավորությունը ինքը համաձայնություն է տալիս ընդամենը, ինքը համաձայնություն է տալիս, որպեսզի այն հոգիները, որոնք իրենք չեն համաձայնվում հոգևոր աշխարհի իրականությունների հետ եւ ուզում են սեփական իրականություն ստեղծել անկախ գերագույն Աստծո անձնավորությունից, ինքը մեծ հաճույքով տրամադրում է տարածք, այսինքն ամբողջ նյութական աշխարհը եւ ասում է կենդանեակներին, գնացեք, եթե իմ կարծիքն եք լսում, ուրեմն էգոիստ լինելով հանդերձ դուք պետք է պահպանեք այս օրենքները, որպեսզի կարողանաք երջանիկ լինեք։ Մնացած բոլոր դեպքերում, եթե իմ կարծիքը չեք լսում, դուք հենվելու եք ձեր կապացությունների, ձեր ատելությունների, ձեր նախանձի, ագահության, ջղայնության եւ այլնի
ուրեմն վրա եւ համապատասխան աշխարհ ստեղծելու, որի համար ես պատասխանատվություն չեմ կրելու։ Ես միայն տալու եմ ձեզ այն արդյունքները, որին դուք արժանի եք լինելու, համապատասխան նրա, թե ինչպես եք վարվում ուրիշ կենդանիակների հետ։ Ինչու է Գերագույն Աստծո անձնավորությունը պահպանում այս իրավունքը։ Այս իրավունքը ինքը պահպանում է այն պարզ պատճառով, որ կենդանի էակները իրենց իր անբաժանելի մասնիկներն են։ Եվ լինելով այդպիսինը, կներեք, ես ստիպված էի ընդմիջում տալ, որովհետև կարևոր զանգ էի ստացել, եւ ուրեմն, մենք կանգնեցինք այն կետի վրա, որ Գերագույն Աստծո անձնավորությունը ինքը ունի այդ իրավունքը, որովհետև բոլոր կենդանի էակները իրենք նրա անբաժանելի մասնիկներն են։ Եվ կա երկու իրականություն։ Առաջին իրականությունը կայանում է նրանում, որ Գերագույն Աստծո անձնավորությունը ինքը նախատեսում է իր մասնիկների համար միայն երանելի կյանք։ Եվ ոչ մեկին իրավունք տրված չի, որպեսզի իր մի մասնիկը մյուս մասնիկին տառապանք պատճառի։ Երկրորդ իրականությունը կայանում է նրանում, որ Գերագույն Աստծո անձնավորությունը իր բոլոր մասնիկներին տվել է ազատություն։ Ազատություն ընտրելու, ազատություն վերաբերվելու, ազատություն հարաբերություններ կառուցելու եւ այլն եւ այլն։ Եվ երբ որ կենդանիակները իրենք չարաշահում են իրենց ազատությունը եւ խախտում են առաջի օրենքը, որ բոլոր կենդանիակները իրենք ուրեմն Գերագույն Աստծո անձնավորության մասնիկներն են եւ նախատեսված են երջանիկ լինելու համար։ Հա, երբ որ խախտվում է այս օրենքը, Գերագույն Աստծո անձնավորությունը ինքը պատիժներ է նախատեսել, այսինքն համապատասխան արձագանք է իրականում։ Պատիժ մի քիչ այն խոսքը չի, էլի, ինքը համապատասխան արձագանք է նախատեսել ամեն կենդանի էակի համար, երբ որ խախտվում է ամենագլխավոր օրենքը, որ բոլոր կենդանի էակները նախատեսված են երջանկության համար։ Եվ այս պատճառով է, որ երկրորդական արարիչը, այսինքն Գերագույն Աստծո անձնավորությունը ինքը տալիս է տարածքը, մենք սա քննարկել ենք, իսկ երկրորդական արարիչը, այսինքն կենդանի էակը, ինքը որոշում է, թե ինչպիսի կենդանի էակներով է լցված լինելու նյութական աշխարհը։ Եվ այսպես, սիրելիներս, ուրեմն մենք տեսանք, որ Տեր Բրահման ինքը հայտնվելով նյութական աշխարհում, լինելով նյութական բանականության մարմնավորումը, հայտնվելով նյութական աշխարհում, չէր գիտակցում ինքը որտեղից է հայտնվել, ինչպես եւ մենք բոլորս չենք գիտակցում, ոչ որտեղից ենք հայտնվել, ոչ ամենակարևորը ինչի համար։ Եվ Տեր Բրահման ինքը ուրեմն որպես բանական կենդանի էակ սկսեց հետաքրքրվել այդ հարցով։ Կներեք, ուրեմն եւ անցնելով որոշակի process-ների միջով, որ մենք քննարկեցինք տեսეთ Տեր Բրահման ինքը ուրեմն հանդիպեց Գերագույն Աստծո անձնավորությանը։ Ընդ որում Գերագույն Աստծո անձնավորությունը հենց իր հզորության մարմնավորման մեջ։ Եվ մենք հիմա քննարկում ենք նրա աղոթքները, որտեղ Տեր Բրահման ինքը ցույց է տալիս, թե ինչ է ինքը հիմա տեսնում այն անձնավորության մեջ, որը կանգնած է իր առջև։ Եվ այսպես Տեր Բրահման շարունակում է Շրիմադ Բհագավատամ 3-րդ երգ 9-րդ գլուխ տեքստ 3։ Ով իմ Տեր, ես չեմ տեսնում որևիցե ձևակերպ, որը կգերազանցի քո այս ձևակերպին լի հավերժ երանությամբ ու գիտելիքով։ Քո անանձնական Բրահմանի փայլի մեջ, որ սփռված է հոգևոր երկնքում, տեղ չկա պատահական փոփոխությունների համար։
և քո ներքին ուժը երբեք չի սպառվում։ Չնայած իմ նյութական մարմնով և իմ զգայարաններով հպարտանալուս, ես ինձ հանձնում եմ քեզ, քանզի դու ես նյութական տիեզերքի իրական պատճառը։ Այնուամենայնիվ, թեկուզ դու ես նյութական աշխարհի պատճառը, նյութը չի ներազդում քեզ վրա։ Ինչպես տեսնում ենք տեքստերը, որը ուրեմն այստեղ արտաբերում է Տեր Բրահման, իրանք ունեն բավականին բարդ կառուցվածք։ Ունեն բավականին բարդ կառուցվածք և իրականում հիմա արտահայտում են արիացիների գլխավոր գաղափարները, որոնց վրա հենված է արիացիների պատկերացումները Աստծո մասին։ Այսինքն ոչ թե սա հորինված է, այլ այն ինչ իրենք գիտեին Աստծո մասին, հիմա մենք կարդում ենք, թե որտեղից էին իրանք վերցնում այդ գիտելիքը և ինչ էր այդ գիտելիքը իրենց իրականում տալիս, որովհետև մենք չենք մոռանում ոչ մի վայրկյան, որ մենք ուսումնասիրում ենք արիացիների գաղափարախոսությունը մի պատճառով։ Արիացիները իրենք նյութական աշխարհի համար կարողանում էին կատարյալ հասարակություն ստեղծել։ Ինչքան որ դա հնարավոր է այս աշխարհում, որտեղ լուծվում էր և հոգևոր մարդկանց ուրեմն տնտեսական զարգացման հարցերը և անձնական երջանկության։ Հիմա մենք ձեզ հետ քննարկում ենք այդ ամենի հոգեբանական, փիլիսոփայական հիմքերը։ Եվ սա մեզ հնարավորություն է տալիս, որպեսզի մենք ինքներս մեր մեջ մտնելով, քննարկելով մեր մեջ տարբերությունները, գաղափարախոսության արժեքային համակարգի, թե ինչպես ենք մենք գնահատում այս աշխարհը, ինչպես ենք մենք տեսնում այս աշխարհը, և հետևաբար, եթե մենք ուրեմն սխալ ենք գնահատում կամ սխալ ենք տեսնում այս աշխարհը, համապատասխան սխալ եզրակացություններ ենք անում և սխալ պահվածք ենք դրսևորում, չէ՞։ Ուրեմն տեսանք, որ տեքստը ինքը բավականին բարդ ուրեմն կառուցվածք ուներ, չէ՞, որովհետև առաջի գաղափարը, որը Տեր Բրահմանն ինքը առաջ քաշեց, ինքը խոսեց նրա մասին, որ ես ուրեմն տեսնում եմ, առաջինը, ես տեսնում եմ, որ քո այդ ֆորման, ինքը լիքն է գիտելիքով և երանությամբ։ Հասկանում եք։ Եվ հիմա սա շատ հետաքրքիր տեսողություն է, չէ՞։ Ինչ է նշանակում, Բրահման ինքը նայում է ինչ-որ մի որոշակի մարմնի, հիմա մի պահ մոռանանք, որ խոսքը Աստծո մասին է, Բրահման ինքը նայում է որոշակի մարմնի, չէ՞, և այդ մարմնի մեջ ինքը տեսնում է, որ այդ մարմինը իր մեջ ունի գիտելիք և երանություն։ Ընդ որում ինքը ասում է, որ ես տեսնում եմ, որ այս քո հավերժ մարմնից ավելի բարձր ոչ մի բան չկա։ Բավականին այսպես համարձակ արտահայտություններ են, չէ՞։ Ուրեմն և հաջորդը ինքը խոսեց նրա մասին, որ Գերագույն Աստծո անձնավորությունը ինքը ունի էներգիա, որը կոչվում է Բրահման, այսինքն այդ լույսի էներգիա, չէ՞։ Եվ ինքը ինչ ասեց։ Ինքը ասեց նույնիսկ այն, ինչ կոչում են այդ Բրահմանը հոգևոր երկնքում, իր մեջ փոփոխություններ չի կրում և չգիտի մի քիչ բան, և ծանոթ չի, քո ներքին նրան, որ քո ներքին ուժը երբևիցե սպառվում է։ Ինչու համար, որովհետև ինքը քեզանից է և քո մեջ է։ Եվ դրա համար ես տրվում եմ քեզ։ Եվ ինքը ինչ ավելացրեց, ինքը ասեց, թեկուզ և ես մինչև հիմա կառչած եմ իմ մարմնով հպարտությունից և զգայարանների հպարտությունից։
Հասկանում եք։ Հիմա, ուրեմն Տեր Բրահման ինքը այստեղ արեց բավականին, այսպես հազվադեպ, եթե կարելի է այդպես ասել, արեց բավականին հազվադեպ բան էլի հայտարարություններ, հա։ Այսինքն ինքը, ինչպես մենք տեսանք, առաջի հերթին խոսեց նրա մասին, որ այն կերպարը, որը ինքը տեսնում է, այդ կերպարը լի է գիտելիքով եւ լի է երախտությամբ։ Ինչ է նշանակում մարմին, որը լի է գիտելիքով։ Իրականում այդ պատասխանը ինքը շատ պարզ է, որովհետեւ գիտելիքով լի մարմինը ինքը չի ծերանում։ Այսինքն Տեր Բրահման հիմա ինչ ասեց, ինքը ասեց եւ այդ քո ձևը հավերժ է, չէ՞։ Ահա։ Ուրեմն դա ինչ է նշանակում, որ եթե այդ ձևը հավերժ է, դա նշանակում է, որ այդ կոպիտ ասած, այդ մարմնի տերը ինքը կարողանում է այդ մարմնի հետ վարվել այնպես, որ այդ մարմինը ինքը հավերժ է։ Այսինքն իր հետ ոչ մի բացասական փոփոխություններ տեղի չեն ունենում, չէ՞։ Տեսեք, իսկ ինչ է նշանակում նյութական մարմին։ Այդ ամեն ազնվորություն, երբ որ ինքը տարիք է առնում, չէ՞, ամեն ազնվորություն, այսպես կյանքի ընթացքում, երբ որ ձևավորվում է իր մարմինը, չէ՞, այդ մարմինը ինքը արտացոլում է հիմա առաջի հերթին այդ մարմինը արտացոլում է, թե կենդանի էակը ինքը ինչ է արել իր եսի հետ, հա, անցյալ կյանքերում։ Այսինքն ինքը եւ ուրիշ կենդանի էակները։ Ինչու է սա կարևոր, չէ՞, տեսեք, ինչ է նշանակում մարմինը լի է գիտելիքով։ Գերագույն Աստծո անձնավորությունը ինքը շրջապատում է իրան սիրող անձնավորություններով։ Հենց որ կենդանի էակը այդ սիրուց մի քայլ այն կողմ է գնում, Գերագույն Աստծո անձնավորությունը ասում է կներես, քո հետ ես չեմ շփվելու, արի դու գնա նյութական աշխարհ, հա, եւ այնտեղ ես ամեն ինչ ղեկավարելու եմ թաքնված։ Այսինքն դու ինձ ոչ տեսնելու ես, ոչ կարողանալու ես շփվես, որ ոչ էլ քո նախանձը կամ քո ջղայնությունը կամ քո էգոիստական ցանկությունները դարձնես իմ կյանքի մի մասը։ Ես ինձ շրջապատելու եմ միայն այն անձնավորություններով, որոնք ինձ սիրում են։ Սա է Գերագույն Աստծո անձնավորության առաջի քայլը։ Չէ՞։ Հիմա տեսեք, մենք կարող ենք, ասենք, ես կարող եմ ասել, ուրեմն մենք էլ պետք է այդպես վարվենք։ Բայց մենք այդպես վարվելու մեր հնարավորությունը կորցրել ենք։ Հենց այն պահից, այն վայրկյանից, երբ որ ինքներս դարձել ենք նախանձ կամ էգոիստը, այսպես, հա, այսինքն, երբ որ մենք մեր մեջ վերցրել ենք այն պլատֆորման, որ աշխարհում ամենակարևորը դա այն է, թե ինչ ենք մենք զգում կամ ինչպիսի վիճակում ենք մենք։ Եվ այդ երջանկություն զգալու համար մենք պատրաստ ենք ցանկացած կենդանի էակի ցանկացած տառապանք պատճառել, չէ՞։ Եվ այդ պահից սկսված Գերագույն Աստծո անձնավորությունը մեզ ուղարկելով նյութական աշխարհ փաստացի ասել է. դու արժանի ես ապրել քո նմանների հետ։ Այսինքն նրանք, ովքեր որ բոլորը էգոիստ են, եթե նույնիսկ առաքինի են, եւ բոլորը նախանձ են, այ գնա ապրի այդ մտորորդում, հա, որովհետև ես միշտ դա ասում եմ, իրականում, երբ որ կենդանի էակը ինքը հոգևոր աշխարհում այն տրամադրությունն է ունենում, որ ինքը կուզենար իր դիրքը փոխել, չէ՞, ինքը չի պատկերացնում, թե Գերագույն Աստծո անձնավորության պատասխանը ինչ է լինելու։ Իսկ Գերագույն Աստծո անձնավորության պատասխանը ինքը միշտ արդարության դաշտում է։ Եվ Գերագույն Աստծո անձնավորությունը ինքը ասում է. դու ուզում ես իրականություն փոխել, շատ բարի, ես համաձայն եմ, բայց դու, եթե ուզում ես իրականություն փոխել, դու չես կարող ապրել նրանց մեջ, ովքեր դա չեն ուզում։ Դա արդար չի։ Ուրեմն այդ
բոլոր նրանք, ովքեր որ ուզում են իրականություն փոխել, գնացեք ապրեք իրար հետ եւ տեսեք ինչ է դրանից ստացվում։ Եվ սա կենդանիակի առաջի շոկն է, որովհետեւ ինքը մտածում էր, որ այ բոլորը մնալու են սիրողներ, բոլորը մնալու են մաքուր սիրո հիմքի վրա, եւ մենակ իրան թույլ է տրվելու, որ ինքը քայլ անի, որպեսզի ինչ որ մեկի տեղը զբաղեցնի։ Հասկանում եք, հա։ Գերագույն աստվածնավորությունը ասեց ոչ, այդպես չի լինում, դարդար չի։ Ուրեմն այդ փոխել ուզելովները գնացեք իրար հետ, տեսեք ինչ եք անում։ Եվ այստեղից է, որ առաջանում է մրցակցությունը կենդանիակների մեջ, եւ այդ մրցակցությունը ինքը ունի 3 ձև իրականանալու։ Մեկը դա բռնությունն է։ Կենդանիակները սկսում են իրար սպանել իրենց ցանկությունները իրականացնելու համար։ Մյուսը դա մրցակցությունն է։ Կենդանիակները իրանք ձգտում են ունենալ արժանինքներ, որպեսզի կարողանան մրցակցության մեջ հաղթել։ Դա տեղի է ունենում միայն եւ միայն այն դեպքում, մարդկային կյանքի մեջ դա տեղի է ունենում այն դեպքում, երբ որ կա այնպիսի հասարակություն, որի օրենսդրությունը խիստ կարգավորման մեջ է պահում բռնություն գործելու իրավունք, գործադրելու իրավունքը, չէ՞։ Տեսեք, երբ որ գալիս է աստվածամերժության դարաշրջանը, չէ՞, ինչ է այնտեղ տեղի ունենում։ Տեղի ունենում մի շատ բարձ բան։ Բարձր խավերի ներկայացուցիչները իրավունք են ունենում բռնություն գործադրել ցածր խավերի ներկայացուցիչների հետ։ Իսկ ցածր խավերի ներկայացուցիչներին զրկում են իրավունքից ընդհանրապես մի հատ ձայն հանելու, չէ՞։ Հետո այդ ձայնազուրկերը, հա, պատմության ընթացքում այդպես է, չէ՞ երևում, հավաքվում են իրար գլուխ, դառնում են ուժ եւ հարձակվում են այդ բռնակալների վրա, որոնք իրենց համարում են էլիտա։ Հարձակվում են, դրանք կոչվում են հեղափոխություններ։ Եվ այդ հեղափոխությունների միջոցով մարդկային հասարակությունը քանի գնում էր, կամաց ջարդում էր, այսինքն սովորական մարդիկ կամաց ջարդում էին իրենց բռնության ենթարկելու բոլոր ձևերը։ Մինչև որ էլիտան ինքը հասկացավ, որ ամենաճիշտը խաղաղ ապրելու եւ հարուստ եւ այսպես էլի պաշտպանված մնալու ամենաճիշտ ձևը դա սովորական մարդուն ազատություն տալն է։ Եվ դա կոչվեց դեմոկրատիա։ Այսինքն, երբ որ սովորական մարդու կյանքի իրավունքները պահպանվեցին։ Հիմա այս պահին դեմոկրատիան ինքը փորձ է կատարվում ոչնչացնել, դուք կարծում եմ, որ այդ փորձերը հաջող կավարտվեն, որովհետև դեմոկրատները այս պահին չունեն, իրանք չունեն այն ուժը, որի միջոցով կարող են ոչ թե հակադարձել, այլ սопротивляться, էլի, դիմակայել, հա, դիմակայել այն հարձակումներին, որոնք հիմա իրականացվելու են դեմոկրատիայի վրա, ինչու, որովհետև կան մի քանի պետություններ, որոնք իրենք ձգտում են լինել կայսրություն եւ այդ պետությունների ղեկավարները իրենք բռնակալներ են, իրենք դեմոկրատներ չեն։ Եւ դրա համար իհարկե օգտվելու են ժամանակակից տեխնոլոգիաներից, որը շատ հիասքանչ ապրոբացիա է անցել այս պահին Չինաստանում, դա ուրեմն թվային բռնությունն է, չէ՞։ Եվ այո, իհարկե մենք հիմա կանգնած ենք այդ նախաշեմին, որ աշխարհը ինքը փոխվելու է եւ իհարկե ապրելը դառնալու է բավականին կերևա ինչ կդառնա, այս պահին դեռ ես անձամբ ոչ մի բարի բան այդտեղ չեմ տեսնում։ Խնդիրը հիմա դա չենք քննարկում, չէ՞։ Եվ ասենք տեսեք, երբ որ ազնվորությունները իրանք հայտնվում են այդպիսի աշխարհում, չէ՞, ինչ է տեղի ունենում։ Առաջի հերթին կենդանիակը ինքը հենց ծնվում է, ինքը ընկնում է տրփալից նախանց կենդանիակների ձեռքը, որը կոչվում է ծնող։ Այդ ծնողները իրենք ունեն իրենց պատկերացումները։ Իրենք սկսում են իրենց երեխայի վրա ազդել իրենց պատկերացումներով։ Հիմա պետք է հասկանանք, որ ոչ մի կենդանիակ հենց այնպես ոչ մեկի մոտ չի ծնվում, հա։ Ամեն մեկը ինքը արժանանում է այն մեծին, ինչ մեծի, որ ինքը արժանի է եղել։ Ինչ որ մի իր պահվածքով վաստակել է այդպիսի ծնող։
չէ՞։ Մեկ-մեկ գիտեք կարող է լինել այնպես, որ ազնվորությունը ինքը կարող է լինել շատ առաքինի, հոգևորի մեջ շատ մեծ առաջընթաց ունեցող, բայց ասենք անցյալ կյանքերում ընդամենը մի հատ սխալի համար ինքը կարող է այնպիսի մի հատ ծնող ստանա, որ ասում են Աստված ոչ անի։ Հասկանում եք, չէ՞։ Եվ մենք պետք է հասկանանք, որ այսինքն մեր մարմինը, չէ, մենք ինչ որ հոգեբանություն է մեր մեջ ձևավորվում, երբ որ մեր վրա ազդում են, չէ, եւ ինքներս մենք, հատկապես աստվածամերժության դարաշրջանում ծնվածները, որոնց հիմքը դա տգիտությունն է, եւ դա նշանակում է, որ ոչ մեկ, ոչ ծնողը, ոչ երեխան, ոչ մեկ իրականում չգիտի, ոչ դպրոցը, ոչ այս, ոչ այն, չգիտի թե ինչպես ճիշտ վարվել ազնվորության հետ, որպեսզի ազնվորությունը ինքը լինի հիմա հոգեբանորեն առողջ։ Հասկանում եք։ Եվ դա ինքը անմիջական բան ունի, անմիջական ազդեցություն ունի կենդանեակի մարմնի վրա։ Եվ սա պիտի հասկացվի, որ անմիջական ազդեցություն ունի, չէ՞։ Եվ դրա համար մենք տեսնում ենք, որ մարդը ինքը քանի գնում է, չէ, իր դիմագծերը, իր մարմնի կառուցվածքը, մեկ-մեկ դա կարող է, ես օրինակ կանանց մեջ եմ դա շատ հաճախ բանանում, տեսնում, որ օրինակ կանայք կան, որոնք իրենք երիտասարդ տարիքում կարող են լինեն այսպես շատ ձողլիկ, գեղեցիկ մարմնով եւ այլն, կարող են ամուսնանալ եւ ամուսնությունից հետո, հատկապես երեխա ունենալուց հետո, ասենք ձևավորեն այնպիսի մարմին, որը արդեն հմայիչ ոչ մի կերպ հնարավոր չի անվանել, չէ՞։ Տեսեք, այսինքն այդ բոլոր փոփոխությունները իրանք միշտ խոսում են երկու բանի մասին։ Մեկը նրա մասին, որ ազնվորությունը ինքը եղել է սիրուց զուրկ կենդանի էակների շրջապատում, որոնք իրան այլանդակել են ամեն մեկը ինչպես կարող է, եւ ամեն մեկը շահագործել է իրեն ինչպես կարող է, եւ երկրորդը դա նա է, որ հենց ինքը իր տգիտության պատճառով, հիմա այսպես թույլ է տվել իրան գտնվել ազնվորությունների մեջ, որոնք իրենք սիրուց զուրկ են եւ միայն շահագործել գիտեն կամ շատ կոպիտ կամ մի քիչ նուրբ ձևերով։ Հասկանում եք։ Հիմա երբ որ Բրահման ինքը նայում է Գերագույն Աստծո ազնվորության մարմնի վրա, այն կատարելությունը գեղեցկության, որ ինքը տեսնում է, ինքը հասկանում է, որ սա մի կենդանի էակ է, որը ինքը իր հետ ճիշտ վարվել գիտի, այսինքն ինչ է նշանակում ճիշտ վարվել, ինքը միշտ ճիշտ ընտրություն է կատարում, ում հետ շփվի։ Հասկանում եք, ինքը երբեք իրան հոգևոր աշխարհում, իրան որպես մայր չի ընտրի այնպիսի մի կենդանի էակի, որի ծալքերից, չգիտեմ, 0.1%-ում նույնիսկ որևիցե բացասական բան կա։ Հասկանում եք, եւ ինքը այնքան գրագետ է իրան շրջապատում իրեն սիրող կենդանի էակներով, եւ հիմա ոչ թե որտեւ ինքը նարցիս է կամ էգոիստ է, չէ, ոչ, ինքը համարժեք է, ինքը սիրում է կենդանի էակներին եւ շրջապատում է իրեն սիրող կենդանի էակներով։ Սա է իմաստության կատարելությունը։ Հիմա իսկ նյութական աշխարհում ապրողները, չէ, իրենք ինչ որ գործողություններ են կատարում, ինչ որ սխալներ են կատարում հարաբերությունների մեջ, չէ, եւ իրենք արժանանում են առաջի հերթին, այսինքն ծնունդի պահը, դա այն է, ինչին որ արժանացել է սա, իրենք արժանանում են ինչ որ բանի, ինչ որ կենդանի էակների, չէ, որոնց հետ հարաբերությունները, հիմա այսպես էլի, մեղմ ասած, միշտ չի, որ իրենց երջանկություն է պատճառում։ Հասկանում եք, սիրելիներս, չէ՞։ Ուրեմն, հիմա Տեր Բրահմանի, որ ինքը նայում է Գերագույն Աստծո ազնվորության մարմնին եւ տեսնում է նրա այդ կատարյալ գեղեցկությունը, ինքը հասկանում է,
որ այս անձնավորությունը կատարյալ գիտելիք ունի, ում հետ եւ ինչպես շփվել։ Հասկանում եք։ Եվ տեսեք, ասենք, չէ, օրինակ, եթե հիմա Գերագույն Աստծո անձնավորությունը ինքը այնպիսի մի անձնավորություն լիներ, որը մենակ սեր է ընդունում, հա, եւ չի սիրում դիմացը, իր արտաքինի մեջ անպայման պետք է լիներ այդ գոռոզության հետքը։ Իսկ Տեր Բրահման հիմա Գերագույն Աստծո անձնավորությունը այդպիսին է չի տեսնում, չէ, ինքը տեսնում է անձնավորություն, որի աչքերի մեջ լիքը փայլ կա, լիքը սեր կա, որի դեմքը ժպտում է, այսինքն այդ բարյացակամությամբ է լիքը ինքը, հա, այսինքն առաջին հերթին հենց ինքն է սեր, երկրորդ հերթին այնքան իմաստուն է, որ սիրող անձնավորություններով է իրեն շրջապատում։ Հիմա տեսեք, ժամանակակից կրոնական շարժումների մեջ շատ հաճախ ես հիմա այսպես կասեմ, էլի, որ եթե դուք ուշադիր կարդաք ինքը գաղափարախոսությունը, չէ, դուք կտեսնեք, որ գաղափարախոսության մեջ այդպիսի երևույթ չկա։ Դա հետո մարդիկ են սարքում այդ գաղափարախոսությունը։ Օրինակ, ես այս մի քանի օր առաջ պատճառ ունեի, որով հիմա մի քիչ այսպես հետաքրքրված եմ ընդհանրապես, թե մարդիկ ինչ են ընդհանրապես ինչ է շակում մուսուլմանություն, հա, եւ ինչպիսին է ինքը գաղափարախոսությունը, եւ ասենք, թե ինչ են դրա հետ արել մարդիկ եւ ամենակարևորը ինչու։ Հասկանում եք, չէ՞։ Եվ ասենք, իհարկե, այդտեղ ամենահետաքրքիր բանը, թեման դա նա է, թե ինչպես են մուսուլմանները վարվում կնոջ հետ, կամ ինչ կարծիք իրանք ունեն ընդհանրապես կնոջ մասին։ Եվ ես, գիտեք, այսպես, ասենք այդ պատմական բաներով երբեք չէի հետաքրքրվել, հորանն էի կարդացել, բայց ինչ որ պատմությունների բանը այդպես չէի բանարել։ Զարմանքից չգիտեի ինչ անեի, երբ որ պարզեցի, որ պարզվում է, որ Մուհամմեդը ինքը 1000 անգամ կներեք իմ անունը չեմ հիշում, չբացեմ էլի, որ անունը ասեմ, որ ինքը ընդհանրապես իր քարոզը իրականացնելու համար հենված է եղել գործունյա կնոջ հնարավորությունների վրա, որ այդ կինը ինքը խորհուրդներ է տվել Մուհամմեդին, հա, եւ տեղեր են եղել, որտեղ ինքը պաշտպանություն է տվել Մուհամմեդին եւ այլն, որ անմիջապես մուսուլմանությունը երբ որ հիմնվել է, չէ, կնոջ դիրքը ընդհանրապես ոչ մի ընդհանուր բան չունի նրա հետ, ինչը որ մեր ժամանակներում է։ Եվ այնտեղ այսպիսի բացատրություն էր տրվում, որ հետագայում, երբ որ մուսուլմանությունը ինքը արդեն կայացավ եւ սկսեց տարածվել, այսինքն մուսուլմանները սկսեցին զավթել, հա, սա մեղադրանք չի, որտեղ նույն բանը արել են եւ քրիստոնյաները, այսինքն այդ ժամանակ, ինչպես ասում են, այսպես բարկած էին բաները, հեթանոս պետությունները, հեթանոս կայսրությունները եւ այլն, հեթանոս աշխարհներ բարկած եւ քրիստոնեությունը եւ մուսուլմանությունը իրանք երբ որ հայտնվում էին, իրենք սկսում էին այդ հեթանոսությունը կոտրել, չէ՞։ Եվ ուրեմն այդ վերաբերմունքը կնոջ, այդ վարվելաձևը կնոջ հետ մուսուլմանության մեջ մցրել են այն ցեղերը, որոնք գրավում էին մուսուլմանները եւ որոնց տրադիցիայի մեջ կար տղամարդու բռնակալ վարվելակերպը կնոջ հանդեպ։ Եվ երբ որ իրանք այդ ցեղերին մուսուլմանությունը տալիս էին, չէ, իրենք ոնց որ բաներ էլի, ինքն իրան այսպես է ստացվել, որ այդ ցեղերը իրանք գաղափարախոսությունը վերցրել են, բայց իրանք տրադիցիաները չեն զիջել։ Եվ ամբողջ Ղուրանի մեջ կա ընդամենը մի տեքստ, որտեղ մի բառ կա, որ այդ բառը ինքը կարելի է ինչքան ես հասկացա, մոտավորապես 16 թարգմանություն ունի, հա, եւ իրանք վերցրել են ընդամենը մի թարգմանությունը, որ կարելի է ձեռք բարձրացնել։ Եվ դա արել են այդ ցեղերը, որոնց մեջ տղամարդը ինքը բռնակալ վերաբերմունք է ունեցել կնոջ հանդեպ։ Եվ դա այդ մտել է որպես տրադիցիա։ Եվ հիմա արի փորձի вообще ինչ որ մի հատ մուսուլմանի ապացուցես, որ այդ դա ինքը
մարդու կողմից ձևավորված, մարդու կողմից ոչ կատարյալ ինտերպրետացիա տված բան է, հասկանում եք, չէ՞։ Եվ այս ամեն ինչը, չէ՞ որ ասեք մարդը ինքը որտեղ որ կպավ, ինքը հետեղ արդեն սկսում է աղավաղել եւ ստանում ենք այն, ինչ որ ուրեմն ստանում ենք։ Հիմա իսկ գերագույն Աստծո ազնվորությունը ինքը, այսինքն այնտեղ մենք տեսնում ենք, որ չկա էլի, բարյացակամություն չկա, ընդ որում չկա ոչ միայն մուսուլմանության մեջ, ընդհանրապես ոչ միտեղ չկա, ոչ բանի, ոչ հինդուիզմի մեջ, ոչ կներեք քրիստոնեության մեջ, ոչ այնտեղ, չէ՞։ Ասենք հենց որ սկսվել է աստվածամերժության դարաշրջանը, կինը ինքը հայտնվել է շատ բարդ իրավիճակի մեջ, հասկանում եք։ Այնպես չի, որ երբ որ իրան ազատություն են տվել, իր իրավիճակը հեշտացել է։ Այդտեղ էլ իր խնդիրներն են առաջացել, չէ՞։ Որովհետև տղամարդը ինքը երբ որ կնոջը ազատություն է տվել, ինքը այդ ազատության հետ միասին տվել է անտերություն։ Այսինքն ոնց որ ստացվում է այնպես, թող ներենից տղամարդիկ, որ տղամարդկանց խոսակցությունը կանանց հետ ինքը լինում է այսպես. եթե ես պիտի քեզ ապահովեմ, ուրեմն ես պիտի իրավունք ունենամ քո հետ վարվեմ այնպես, ինչպես ես ուզում եմ, ընդհանրապես առարկայի նման հաշվի չնստելով քո ոչ մի բանի հետ։ Եթե դու հանկարծ ինչ-որ մի հատ պրետենզիա ունես, հիմա այսպես էլի, որ դու էլ մարդ ես եւ իրավունք ունես ձայնի, մտածելու, էմոցիայի կամ չգիտեմ ինչի, ուրեմն ես հրաժարվում եմ քեզ ապահովելու։ Գնա ինքդ քեզ ապահովի։ Հասկանում եք, այսպիսի բանաձևեր են, չէ՞ ստացվում։ Երբ որ մենք քննարկում ենք Գերագույն Աստծո անձնավորության դիրքը, մենք տեսնում ենք, որ այստեղ հիմա Տեր Բրահման ինքը այդ բանն է տեսնում, որ ինքը, այսինքն ինքը գոռոզ չի, իր մարմնի մեջ ոչ մի գոռոզության բան չկա։ Հակառակը Բրահման ինքը իր մասին խոսա, նյութական մարմնի մասին խոսա, որպես մարմին, որը անպայման իր մեջ պարունակում է մարմնի գոռոզություն։ Հասկանում եք, չէ՞։ Հիմա տեսեք, օրինակ Բրահմայի մարմնի գոռոզությունը ինքը արդարացված է, որտեղ մենք հիմա շուտով կտեսնենք, թե Տեր Բրահման ինքը, երբ որ սկսի արարել ընդհանրապես, իր մարմինը դա ինչ որակի մարմին էր։ Հասկանում եք, չէ՞։ Բայց մենք տեսնում ենք, որ այդ բանականության սկզբունքը, իսկ բանականության սկզբունքը դա տղամարդն է, եւ դա նշանակում է, որ հենց տղամարդու մարմնի մեջ է արտահայտվում այդ որակը։ Հասկանում եք, երբ որ մենք ինչ-որ թերություն ենք քննարկում, չէ՞, դա ոչ թե մենք ինչ-որ մեղադրում ենք կամ վատ ենք վերաբերվում։ Հիմա տեսեք, ասենք, եթե ես ասեմ, որ սա բաժակ է, դա նշանակում է, որ ես այս բաժակին վատ եմ վերաբերվում։ Ոչ ընդամենը ասում եմ այն, ինչ այս առարկան կա, չէ՞։ Հիմա այդ տեսանկյունից, չէ, բանականությունը ինքը նյութական աշխարհում ամենաբարձր կետն է։ Ինքը առաջինը հայտնվեց նյութական բանականությունը։ Այսինքն նյութական արժեքային համակարգը, չէ՞։ Եվ այդ հասկանալու, հետազոտելու ունակությունը ինքը իհարկե նյութական աշխարհում ամենաբարձրն է։ Ինչու՞։ Որովհետև կենդանիակը ինքը հայտնվում է մի աշխարհում, որը ինքը չի ճանաչում։ Եվ այդ աշխարհում գործելու, ապրելու համար իհարկե շատ կարևոր է, չէ՞, ճանաչողականության ունակությունը։ Շատ ավելի կարևոր է, քան էմոցիան։ Հասկանում եք։ Հիմա օրինակ ասենք, այստեղ հիմա հեղուկ կա, հա։ Այ որն է ավելի կարևոր, որ ես նայում եմ ու տեսնում եմ, որ սա ինչ-որ հաճելի, օրինակ, հաճելի գույն ունեցող հեղուկ է եւ իրան խմելը հաճելի կլինի, թե ավելի կարևոր է, որ ես հասկանամ, թե այս հեղուկը ինքը ինչքանով է անվտանգ իմ մարմնի համար։ Երկրորդը, չէ՞։ Հասկանում եք, եւ այդ որ դա ավելի կարևոր է, սովորաբար տղամարդիկ իրենք այդ ոնց է բառը չգիտեմ, այդ ձգտումն են ունենում, հասկանում եք, հաստատել իրենց իշխանությունը։ Իսկ մենք պետք է հասկանանք, որ տղամարդիկ, ինչպես եւ կանայք, իրանք տարբեր են, չէ՞ լինում։ Լինում են տարբեր մակարդակի, տարբեր բնություն ունեցող, տարբեր հնարավորություններ ունեցող, տարբեր արժեքային համակարգեր ունեցող, չէ՞։
Եվ իրականում ինչ-որ մեկը արժանի է հարգանքի, ինչ-որ մեկը կներեք, բայց հարգանքի արժանի չի, ինչպես և կանայք։ Կանայք էլ իրանք կարիք ունեն սիրո։ Չէ՞։ Եվ հիմա, իհարկե, կանայք էլ լինում են տարբեր, կան կանայք, որոնք իրենք արժանի չեն սիրո, կան կանայք, որոնք իրենք արժանի են սիրո, կան կանայք, որոնք իրենք արժանի են և սիրո, և հարգանքի, ինչպես և տղամարդիկ, հասկանում եք, բայց բոլոր դեպքերում, նույնիսկ ամենացածր բնություն ունեցող և կինը և տղամարդը, ինքը միշտ մտածում է, որ ինքը արժանի է, տղամարդը մտածում է, որ ինքը արժանի է հարգանքի, կինը մտածում է, որ ինքը արժանի է սիրո, ինչպիսի ցածր որակներ ուզում է ինքը ունենա, չէ՞։ Եվ հիմա տեսեք, ուրեմն, բայց տղամարդը ինքը ֆիզիկապես ավելի ուժեղ է։ Հա, հիմա մենք կարող ենք ասենք բնությունը ինքը այնպես է կառուցել, որ կինն էլ իր հերթին տղամարդուց ավելի խորամանկ է։ Հա, այստեղ կարող եմ ասեմ «Нет хорошей жизни», հա, լավ կյանքից չի։ Ինչու՞, որտեղ ինքը մշտական, ասենք, այն տղամարդը, որը ինքը որակավորում չունի, հիմա այսպես էլի, ոչ թե միայն տղամարդը, ընդհանրապես միշտ հիշեք, այն անձնավորությունը, որը ինքը իրականում որակավորում չունի ինչ-որ մի բանը արժանանալու, ինքը դա փորձում է ձեռք բերել բռնության հաշվին։ Այստեղ է, որ հայտնվում է այն խոսքը, որը ես միշտ ասում եմ բոլորին, ես այդ խոսքը ամենաշատը չեմ սիրում, հա, պարտավոր ես։ Հա, պարտավոր ես սիրես, անհեթեթ բառակապակցություն, պարտավոր ես ծառայես, անարդար բառակապակցություն, պարտավոր ես, չգիտեմ, պահես, անարդար բառակապակցություն, հասկանում եք, չէ՞, ասենք, եթե կինը ինքը չի կարողանում լինել այնպիսինը, որպեսզի տղամարդը իրան սիրի, չէ՞, ասենք ընտանեկան հարաբերությունների մեջ ինքը այդ գաղափարն է առաջ քաշում, որ դու պարտավոր ես ինձ պահես, որտեղ դու իմ ամուսինն ես, եւ ինձ պահելը դա քո պարտականությունների մեջ է մտնում։ Տղամարդն էլ ասում է, դու պարտավոր ես ինձ ծառայես։ Հասկանում եք, չէ՞, այդ պարտավոր ես խոսքը ինքը մտնում է, կամ բռնությունը ինքը մտնում է, որտեղ պարտավոր ես դա բռնություն է, չէ՞։ Այդ բռնությունը ինքը մտնում է երկու դեպքում։ Երբ որ ես ինքս արժանինքներ չունեմ, հա, կամ երբ որ ես արժանինք ունեմ, բայց դիմացինս անբարոյական է, այսինքն ինքը չի կարողանում արդար վերաբերվել իմ արժանինքների հետ, եւ այդ ժամանակ ես ստիպված եմ լինում հիշեցնել իր պարտականությունները իրեն, հասկանում եք, չէ՞, ուրեմն, հիմա տեսեք էլի, այդ ամեն ինչը իրականացնելու համար է, որ Գերագույն Աստծո անձնավորությունը ինքը ասում է, կներեք, ես ձեզ հետ ոչ մի կապ չեմ ուզում ունենամ, գնացեք այնտեղ ձեր համար ինչ ուզում եք արեք, տեսեք ինչ եք ստանում, երբ որ դուք արդեն որակավորում չունեք սիրված լինելու համար, հա, այսինքն ինչ է ասում Գերագույն Աստծո անձնավորությունը, ինքը ասում է, ինչպես ես կարող եմ քո մեջ սիրել նախանձը։ Գնա իրականացրու քո նախանձը, որպեսզի դու հասկանաս, հա, թե ասենք, դուք ընդհանրապես ինչի եք արժանի, այն արդյունքը, որը կստանաք, այն աշխարհը, որը կստանաք, այս դրան էլ դուք արժանի եք բոլորով։ Ես շարունակելու եմ քո մեջ սիրել քո նախասկզբնական մաքրությունը, ուրիշ ոչինչ։ Հասկանում եք, նյութական աշխարհում ապրող կենդանիները իրենք մտածում են, որ Գերագույն Աստծո անձնավորությունը պիտի իրանց արատները սիրի, կամ իրանց անարդար կապվածություններն ու ատելությունները աջակցի։ Ինքը համառորեն ցույց է տալիս, որ ինքը այդպես չի անելու։ Համառորեն, եթե մենք ուզենանք դա նկատել։ Եվ հիմա Տեր Բրահման ինքը այդ դա տեսավ, որ Գերագույն Աստծո անձնավորությունը ինքը բարիացական է, լուսավոր անձնավորություն է, հա, եւ ինքը հասկացավ, որ ինքը գիտելիքով լիքն է, որովհետեւ այդ իր ամնությունը ինքը տալիս է միայն նրանց, ովքեր արժանի են։ Եվ դրա համար, այնպես շատ եթե կարելի է իր հանդեպ այդպես ասել, դրա համար ինքը ոչ մի հոգեբանական տրավմա չունի, որովհետեւ միշտ ճիշտ է ընտրել, թե ումերով պիտի ինքը իրան շրջապատի։ Սա շատ կարևոր օրինակ է
ցույց է տալիս հենց ինքը Գերագույն Աստծո ազնվորությունը, որովհետեւ մենք կարողանանք սենտիմենտալությունից ազատվենք, հա։ Հիմա հաջորդը ինքը հիշեց Բրահմանը, չէ՞։ Հա, այսինքն հիմա Տեր Բրահման ինքը տեսեք չի հերքում Բրահմանը։ Այսա ինքը շատ կարևոր կուլտուրա է, որը ունեն այս աշխարհում մենակ արիացի պերսոնալիստները, որովհետև մնացած բոլորը, նույնիսկ արիացի իմպերսոնալիստները, չէ, իրանք ունեն այդ դրժողական տրամադրությունը իրանց մեջ։ Օրինակ ես որ ճիշտն ասեմ, չէ, երբ որ ես առաջի գիրքը, որը իմ ձեռքն է ընկել արիացիների, դա եղել է իրենց փիլիսոփայությունը, Բhagavad Gita-ն, հա։ Երկրորդը այդ Բhagavatam-ը, որը ես դες հիմա ձեր հետ հիմա քննարկում եմ, չէ, եւ երբ որ ես այդ Bhagavatam-ի առաջի տեքստերը բացեցի, չէ, եւ այնտեղ գնաց այդ հայտարարությունը, հիշում եք, չէ, անմիջապես երրորդ տեքստում ինքը արդեն ասվեց, չէ, որ բացարձակը ինքը ճանաչվում է 3 ասպեկտներով, որպես Բրահման, այսինքն որպես լույս, որպես գերհոգի, այսինքն Աստծո ներկայությունը սրտի մեջ, հա, եւ որպես Բhagavan իր մարմնավորումներով։ Այսինքն տեսեք ինքը տեղ չեղավ էլի, այդ տեղ չեղավ, որտեղ այս բարձրությունը, չէ, ինքը ինչ որ մի բանը բացարձակի մեջ հերկի, հա, հետո հետագայում երբ որ արդեն առաջ գնացի, ես արդեն հանդիպեցի երկրորդ երգը, չէ, որտեղ խոսացվեց արդեն Աստծո նյութական ֆորմայի մասին, վիրատրուպան, որը մենք ձեզ հետ արդեն քննարկել ենք, ու ընդհանրապես տեղ չմնաց, հասկանում եք, եւ ես հույսով եմ, որ ասենք նույնիսկ եթե դուք ինձ լսում եք, դուք համոզվում եք դրանում, չէ, որ այ գաղափարախոսության գաղափարների շարանի մեջ չկա այդպիսի գաղափար, որը հերկվում է, չկա բացարձակի այդպիսի ասպեկտ, որը հերկվում է, ուղղակի ամեն ինչը դրվում է իր տեղը, հասկանում եք, եւ դա է իրական իմաստությունը, ինքը դրանում է չհերկել, ամեն տեղ, որտեղ կա հերկողական ինչ-որ մի բան, մենք պիտի հասկանանք, որ սա ինչ-որ բան մանկական խաղ է, այլ ոչ թե գաղափարախոսություն, որովհետև իմաստությունը ինքը միշտ կայանում է նրանում, որ դու կարողանաս ճիշտ գնահատես, ճիշտ հասկանաս, թե այս երևույթը, որը գոյություն ունի, ինքը ինչի համար է, եւ երբ որ դու ճիշտ ես հասկանում, թե սա ինչի համար է, ում համար է նախատեսված, չէ, ոչ նյութական աշխարհում, ոչ այդ լույսի մեջ, ոչ լույսից դուրս հոգևոր աշխարհում, քո համար չի մնում ոչ մի այդպիսի հատիկ, որը դու կհերքեիր, կգնահատեիր պարտադիր, կգնահատեինք ինչու, որովհետև ամեն մի երևույթ ինքը ունի իր պատճառը, բայց եւ ունի իր ավարտը, հա, եւ հաջորդ իմաստությունը կայանում է նրա մեջ, որ դու կարողանաս ճիշտ գնահատես, թե երևույթը ինքը որտեղից է սկսում, ինչպես է ընթանում եւ որտեղ է իր ավարտը, որտեղ անցում է կատարվում հաջորդ երևույթին։ Հասկանում եք, որպեսզի ոչ միտեղ քո զարգացումը չկանգնի եւ չսարքի քո շուրջ ճահիճ։ Սա շատ կարևոր մտածելակերպ է, չէ՞։ Եվ հիմա Տեր Բրահման ինքը հիշեց այդ Բրահմանի գաղափարը։ Տեսեք ինքը հələ ոնց որ թե նոր է ծնվել։ Թվում է ինքը ոչ մի բան չգիտի, բայց երբ որ ինքը հիմա խոսում է, մենք տեսնում ենք, թե իրականում ինքը ինչ պարզությամբ է գիտակցում, այն չէ, ինքը ուղղակի նայում էր Աստծուն։ Եվ այս ամեն ինչը ինքը չհասկացավ ինքը որտեղից է ծնվել, բայց երբ որ ինքը նայում էր Աստծուն, այս ամեն ինչը ինքը արդեն Աստծո մասին հասկանում էր։ Չէ՞։ Հիմա հաջորդ գաղափարը, որը ինքը քննարկեց, դա նա էր, որ Բրահմանի այդ փայլը, չէ, ինքը առաջ հերթին չհերքեց, հա, երկրորդ հերթին ինքը ընդունեց, որ դա իրական, դա հոգևոր
երկնքի, ինչպես ինքը ասեց, իրականությունն է, չէ, որտեղ չկա պատահական փոփոխություններ։ Հասկանում եք։ Այսինքն պատահական փոփոխությունը ո՞րն է։ Բրահմանը ինքը ընդհանրապես չի կարող փոփոխվել։ Գաղափարը, որտեղ առաջ է քաշվում, չէ, որ շատերը, շատ պերսոնալիստներ, իրանք մեր ժամանակներում հիմնականում բոլորը այդպիսի գաղափար չէ առաջ քաշում, որ բրահմանից է ստեղծվում նյութական աշխարհը։ Հիմա պերսոնալիստները իրանք ասում են, նյութական աշխարհի մեջ կա հոգեբանություն, կա կառուցվածք եւ կա հոգեբանություն, կան կենդանի էակներ։ Բրահմանը ինքը ուղղակի լույս է, որը չունի ոչ գիտակցություն, ոչ անձնավորություն, չի կարող ունենալ ոչ մի ցանկություն, չի կարող եւ չունի ոչ մի հարաբերություն, որովհետեւ եթե ինքը իր մեջ ցանկություններ ունենար, չէ, հենց ինքը բրահմանը կլիներ բազմազան, այսինքն կլիներ հոգևոր աշխարհ։ Տրամաբանական է, թե ոչ։ Տրամաբանական է, չէ, բայց իրանք ասում են այդ բրահմանը, որը ինքը անզգա ուղակի էներգիա է, մեկ էլ հիմա հանկարծ ուզեց արդեն արդեն չհամընկնող գաղափար, հա, արարել բազմազանություն եւ հայտնվեց նյութական աշխարհ։ Ես միշտ այստեղ նույն հարցն եմ տալիս։ Եթե բրահմանը ինքը հոգևոր է, չէ, հոգևոր մաքուր լույս է, ինչը դրդեց իրան ստեղծել այս այլանդակությունը։ Ինչը դրդեց իրան ստեղծել մի աշխարհ, որտեղ կենդանի էակները բառից բուն իմաստով ատելությունից իրար խժռում են։ Ինչը։ Եթե ինքը հոգևոր է, ինքը եթե բազմազանություն ուզենար, պետք է որ ստեղծեր հոգևոր աշխարհ։ Հատկապես հաջորդ անհեթեթ գաղափարը, որ վայելի, ինչը վայելի, նյութական աշխարհում որևիցե մեկին հաջողվել է որևիցե բան, այսպես էլի, երկարատև վայելել, իսկ ինչպես կարող է հավերժ բրահմանը ժամանակավոր երջանկությունը։ Տեսեք, ոչ մի բանը չի համընկնում, չէ։ Դրա համար ինքը ասեց, չի ենթարկվում փոփոխությունների։ Այսինքն իրականում իրանից ոչ մի բան չի բխում, հա։ Եվ բազմազանությունը դա Գերագույն Աստծո անձնավորության նախաձեռնումն է, հասկանում եք, չէ։ Եվ դրա համար ինքը ասեց, եւ ես ոչ մի բան չեմ տեսնում, ինչը որ քո ձևից ավելի բարձր է։ Այսինքն ինքը ինչ ասեց, որ ես չեմ տեսնում, որ այդ փայլը քեզանից ավելի բարձր է, որ այդ փայլն է քեզ արարել։ Ես տեսնում եմ, որ այդ փայլը քո մեջ է։ Հասկանում եք։ Այսինքն, ինչ ասեց Տեր Բրահման, հիմա հոգեբանության տեսանկյունից։ Հոգեբանության տեսանկյունից ինքը ասեց, որ ես չեմ տեսնում, որ անանձնական բացակայությունը քեզանից ավելի բարձր է։ Ես տեսնում եմ, որ ամենաբարձրը դա անձնական, այդ պերսոնալ լիությունն է, եւ դա է քո կերպը, հա, որ դու լի ես սիրով, հարաբերություններով, նաեւ իմաստությամբ, հասկանում եք։ Հիմա եւ Բրահման շարունակեց, հա, ինքը հասցրեց, այսպես էլի կար պատկերավոր ասած, այսպես վերջի հարվածը հասցրեց, չէ, ամեն մի կենդանի էակի ներքին ստին, որի վրա ինքը հենված է։ Հասկանում եք։ Չէ, իսկ որի ինչի վրա է ինքը հենված։ Նյութական աշխարհում կենդանի էակները իրենք հենված են նյութական մարմնի եւ զգայարանների գոռոզության վրա։ Հասկանում եք։ Եվ ինքը հենց դա էլ ասեց, չէ, եւ թեկուզ եւ ես հենված եմ այդ զգայարանների եւ մարմնի գոռոզության վրա, այ հենց դրա համար է, որ դու ինձ պետք ես։ Հա, ինչի։ Որովհետև դու նյութական չես։ Այսինքն ես հիմա իմ առաջ տեսնում եմ, ինքը հիմա ինչ է խոսում,
որ ես հիմա իմ առաջ տեսնում եմ մի անձնավորություն, որը ինձանից կոպիտ ասած միլիոն անգամ ավելի կատարյալ մարմին ունի, չէ՞, բայց այդ մարմնով չի գոռոզանում։ Հասկանում եք։ Եվ հիմա Տեր Բրահման ինքը օրինակ է ծառայում մեզ, որպեսզի մենք հասկանանք, որ այս աղոթքում ոչ թե հնչում է փիլիսոփայություն, այսպես էլի հաղթողի փիլիսոփայություն, այ ես հիմա այս մարմնովս կարողացա անեմ այնպես, որ դու իմ այս ներքին վիճակը, ինքը այդպիսի բառեր չի կարող իրան թույլ տա ասել Աստծուն, բայց ներքին վիճակը լինի դա, չէ՞, որ ես կարողացա անեմ այնպես, որ Աստված իմ առաջ հայտնվեց, որ մարդը ինքը իրանով հպարտանա, չէ՞։ Հակառակը իր աղոթքը հիմա հնչում է ոչ թե նրա համար, որ ներքին հաղթանակ տոնի, ինքը աղոթք է մատուցում, որտեղ փիլիսոփայությունը ինքը խոնարհությանն է ծառայում։ Հասկանում եք։ Եվ այդ խոնարհության հաշվին իրականում փրկում է սիրտը գոռոզությունից։ Հասկանում եք։ Հիմա, այսինքն այս տեքստում կա իրականում կոնֆլիկտ։ Կա կոնֆլիկտ եւ այդ բանել այդ հիմնական կոնֆլիկտը ինքը հենց այդ բառերի մեջ էր Բրահմայի, որտեղ ինքը հպարտության մասին խոսած, հա, հասկանում եք, ինքը հպարտության մասին խոսած եւ ուրեմն գերագույն Աստծո անձնավորության հանդեպ միջև, որը ինքը ընկալվեց որպես աշխարհի, հա, աշխարհի աղբյուր, իստոչնիկ էլի, հա, աշխարհի աղբյուր, բայց եւ աշխարհից դուրս, այսինքն աշխարհը նրա վրա ոչ մի ազդեցություն չի տեսնում։ Եվ Տեր Բրահմայի հասունությունը այս տեքստում ինքը նրանում է, որ ինքը ոչ թե հիմա ինչ որ էսպես էլի մաքուրի ձև է տվել իրան, հա, այլ հակառակը, իր այդ հասունությունը հիմա կայանում է նրանում, որ ինքը պարզ տեսնում է, որ նյութական բանականությունը ինքը ունի մարմնական, ես ուրիշ բառով այստեղ չեմ կարող ասեմ, էլի որ մի բառով ասեմ, մարմնական նարցիսիզմ ունի, հասկանում եք, հա, ու դրանով, որ ինքը դա բարձրաձայնեց, հասկանում եք, ինքը կոտրեց, ինքը այդտեղ կոտրեց այդ հպարտության իշխանությունը իր վրա։ Հասկանում եք, այսինքն առողջ կրոնականությունը ինքը ոչ թե նրանում է, որ կենթանիակը ինքը հրճվում է միայն Աստծով, չգիտեմ ինչ, այլ որ Տեր Բրահման ինքը այնպեսի մի կերպար է տեսնում, որ ինքը կարող էր լրիվ ուրիշ տեքստեր ասել, չէ, միայն այսպես հրճվանքով լի, բայց ինքը համ էլ իրան է գնահատում եւ անում է դա շատ հասուն։ Հասկանում եք։ Այսինքն ինքը հիմա ոչ թե ինչ-որ սենտիմենտների մեջ է, այլ սթափ է, տրեզվի, ինքը սթափ է հիմա, հա, եւ ինքը ասում է, ես ընդունում եմ, որ ես ունեմ այդ հակումը հպարտանալու եւ հպարտանալու մի բանով, որը ինքը մահկանացու է, հա, եւ այո, հիմա ես ընտրում եմ ինձ համար որպես հետարան, ես, որի իմաստությունը հնարավորություն է տալիս իրեն, որ ինքը լինի հավերժ։ Սա է Տեր Բրահմայի աղոթքի տրամադրությունը, հասկանում եք, չէ՞։ Եվ այստեղ, այո, եթե մենք ճիշտ ենք կարդում տեքստը, չէ՞, հաշվի առնելով, որ հիմա խոսում է Բրահման, չէ՞։ Իսկ ես ով եմ ընդհանրապես Բրահմայի համեմատ, հա, ու ես այդ բանով կարող եմ տեսնել, թե ինչքան խոնար է հիմա Բրահման Աստծո հանդեպ եւ ինչքան գոռոզ եմ ես, երբ որ մտածում եմ, որ արժանի եմ նրան, որ Գերագույն Աստծո անձնավորությունը իմ բոլոր ցանկությունները կատարի։